Si de dineres tes ասում եմ բարի լույս առավոտ տեսնում եք 6:20-ը ես վաղուց արթնացել եմ հավաքել ամբողջ տունս այսպես ասած ու ճանապարհ եմ ընկնում դեպի Երևան Evet. Լավ առիթ ունենալուց հետո արդեն բավականին ուշ եմ քնել, կարելի ասած ժամը 3-ին քնել եմ, 5-ին արթնացել, քանի որ վերջը պայմանավորվել ենք, որ 5-ից 6-ի ընթացքը դուրս եմ գալու, որ շարժվել դեպի Երևան։ Այստեղ տեսնում եք իմ պայուսակները, վստահ եմ ասել Երևանի ջան, ես ինչ ես այսքան հավաքել, բայց պատկերացրեք, որ Անահիտն չգիտի, թե ես ինչ ա այսքան հավաքել, որովհետև ինչը համար եմ ես, որ քեզ պետք ա, ընդեղ դեռ արթուն են, նստել ենք բավականին ուշ, բիսեդկում տեսեք ես վիճակն ա, բայց ժամանակս չի ներում, կրտնեմ, հավաքեմ, քանի որ ցեն ասում ճամփորդ մարդ եմ, հիմա սկսենք կամաց կամաց այսպես ասած իրերս բերեմ, ճանապարհ ընկնենք դեպի Երևան, քանի որ այն ինչը որ պետք է Ալեքսին, ուրեմն պետք է Ալեքսին ու պիտի կատարվի, այս վարդերի հաճելի տեսարանով մեր բարելույսը սկսենք, քանի որ մտածում եմ մինչև գնամ գամ, ինձ թվում է իրանք արդեն կծաղկեն, կթոշնեն ու էլ չի էլ Երևան։ Էնպես որ ես իմ գեղեցիկ վարդերը, որ մնացել են շատ-շատ քիչ, ստեղ ծաղիկները սամ, իրիկունը հավցրել եմ ջրան, հետո համ կամ իրանք կջրեն, կամ մամաս կգա կջրի, ոնց կստացվի, տեսնենք, տեսնենք, հեսա։ Էնպես որ առաջանանք դեպի առաջ, այստեղ էլ հնա մատաղն ենք եփել, երեք մի հատ շրջադարձ կատարվեց իմեջում, քանի որ գիտեք, այսքան ժամանակա ես նկարահանում եմ անում YouTube-յան իմեջում, իմ ամուսն ու բարեկամներից ոչ մեկ չի համոզվել, չի նկարվել, ցանկություն չի հայտնել, որ նկարահանեմ, բայց երեկվանը մի քիչ ուրիշ էր, իմ համար անակնկալ էր շատ, քանի որ իմ համար էլ էր շատ զարմանալու, հիմա իրերս կամաց բերեմ, հովա մեսենջար ես չորբալա, հիմա անցնենք առաջ,
Havak Feng. Քանի որ այսօր ճանապարհը մեզ տանելու է դեպի Երևան. Մեքենայի ձայնն եմ լսում. Երևի հետով. Այստեղ գնալուց առաջ ես սիրում եմ միշտ հավաք եմ մաքրեմ. Ճշտական չէ, սենց խոսք, որ ասում են, մի բան էլ թափած կարելի է թողալ, որ տպավորություն ունի, որ տանը քեզ սպասում են. Այստեղ սեղանին կտեսնեք, կիսած խմորեղ են ամ, շատ-շատ էր հավաներ, իմ արդատիկը շատ դուրն է կել էր, շատ լավն էր, վերջը էլի կվերցնեն, Անուշկան են, քանի որ դա եթե համեղա, ուրեմն պիտի պարտադիր Անուշան են, այստեղ էլ ծորակից ջրոն վերցնում, գնանք ծաղիկս ջրենք, դրսինը ջրել եմ, ներսինը չեմ, երեկ գիշերվա երեքն անց էր, ես դեռ հատակների լվանում, այս կողմ են կողմ, որ գնալուց հետո ամեն ինչ մաքուր լինի, ճիշտ լինի, ու դրի լավ լինի. Ես էլ էստես, սրանդակ, այս ենց. Ինձ հավեսով սիրում դուսանումա, մարդու հավեսով գալիս, գնացինք. Մարմին է տոտանք դերի պեշը։ Մեկը Մարկոս է մորդն է, գիրվն է Միքայելի, համ Միքայելը դաշնամուրը կպացի, համը կգրսը։ Ասավ անպայմը պսար Մարկոսը։ Thank you.
Evet. Ben bir tane yapayım. Hemen termine doldu. Fokusu pes. Ben de okuyayım. İçi, çası, boş sonlar. Kerine verin yazsın. Boyun etmiyor. Ne telası mı? Hiç kalmıyor. Rahat akalım desaydı. Hiç tavetiyle sorun kalmıyor. Can attım hasarla. Ha? Hıma gitme bu menga çap niyakum. Vay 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 patra hal gerek. Martlar sapma. Vay işte eta. Gnak. Eta mes cana palak şonak. Սպարը կենանք աչոտնյակ ու արդեն կենանք։ Բախմ ես, մի բախ։ Հա, մոր ենք բակնում։ Տեսնանք է, մի սա։ Սիրելիներս, ենքան շոք հա, ենքան շոք, հալվել թապում ենք այդ կան շոք հա,
Alexis Hosala çıkalıyız. El çase mima. Papa imane sor tane röz megamol hep. Esor megamol der kvaloşen. Ha, bilmi. Hoş mağlubum ya el karki. Çocuklar yoksunan geri el. Ha, sırtık kız. Dur bakımız. Ha. Sen gençin.